Առաջին օրը դե պատերազմը որ սկսվել է գումարտակը գտնվել է մշտական տեղակայնվան վայրում։ Տագնապով բարձացվել է եւ մեկնել առաջնագից համաձայն մարտական հաշվարկի։ 3 ժամ հետո հայտնվել է երկրորդ դիրքում, որտեղից որ մասամբ մտնելով մարտի մեջ կասեցրել է սկզբից տանկերի գրոհը, հետո արդեն հետախուզական ստորաբաժանումը, ինչպես նաև այլ հետախուզական ստորաբաժանում, չեմ ուզում նշեմ որը, այսպես ասած պրաչոսկա անելով, մինչև երեկոյան ժամը 6:00 մեր հրամանատարի հետ, հոգնդապետ Կիրակոսյանի հետ, հետ ենք վերցրել իմ գումարտակի պաշտպանության շրջանում դիրքերը և նորից ամրացել։ Առաջ օրը ժամը 6:34 արդեն եղել ենք մեր 154 մարտական դիրքից մինչև 43 մարտական դիրքը, հետ վերցրած ամրացած նստած պաշտպանության։ Ես իմ գումարտակի հետ օրինակ մարտի մեջ եմ մտել երկրորդ էշելոնից, հետ էլ իր բարդույթները, իր դժվարությունները առաջացրել։ Հակառակորդն էլ ի տարբերություն 16 թվի ապրիլյանի այս անգամ ավելի լավ պատրաստված էր, որ հատվածում որ հաջողության են ասել, ճեղքում են իրականացրել, տվյալ հատվածների շուղավորումը արդեն գնաց է իրաց կողմից, ու այդ ճյուղավորման արդյունքում որտեղ հաջողության են հասել, դա արդեն ավելի են շատացել։ Իրանց հարձակման հետ զուգահեռ նաև բացի այն, որ օգտագործվում էր զրահատեխնիկա, հրետանին, օդուժը, ԱԹՍ-ները, նաև զուգահեռ աշխատում էր ինժեներական զորքերը իրանց, որտեղ իրանք հաջողության էին ստանում, նույն պահին մտնում էր ինժեներական տեխնիկա և արագ կազմակերպված ամրաշինական կարուսներ են սարքվում։ Նույն հաջո սկսում էին դամբայից, հորում էին դամբային տալի անտեսանելի սարքում մեր վերգետնյա հետախուզության համար, որից հետո արդեն դրա թիկունքում սկսում էին զարգացնել։ Ճիշտ է, մեր հրետանին, մեր դիտակետերը հետախուզությունը աշխատում էր, հայտնաբերվում էր, ճնշվում էր այդ ամեն ինչը, բայց դրա այդ զուգահեռ այն ընթացքում, որի ընթացքում նաև իրանց հրետանին, հեռահար հրետանին, ԱԹՍ-ները, երբ որ իրանք էին ճնշում մեզ, այդ ընթացքում, երբ որ մենք վերականգնողական աշխատանքներ էինք իրականացնում, զբաղված էինք լինում մեր զոհերի, վիրավորների դուրսբերմամբ, այդ հետևանքները վերացմամբ, դրա այն զուգահեռ իրանք արդեն զարգացնում էին։ Իմ անձնակազմի մասին կասեմ մի բան, որ չեմ ունեցել այն զինվոր, որ փախելա, չեմ ունեցել այն զինվոր, որ հետանահանջ է առանց հրամանի, չեմ ունեցել այն զինվոր, որ միջև վերջ կանգնած չի կրվել, նու ունակությունների մնացած հարցերի վերաբերյալ չեմ խոսում, դե ոնց որ որ յուրաքանչյուր հարցում համ լավ ալնում, համ վատ, համ թուլ, համ ուժեղ, բայց գումարտակի անձնակազմի մասին կասեմ, որ մեկը մյուսին լրացրել է, ու կասեմ զինվորներ եմ ունեցել, որ մեկ հոգով, երկու հոգով դասակի վաշտի խնդիր են կատարել նաև, որովհետև պահերը էլ է, իրավիճակները էլ է, որ երկու հոգով մի ամբողջ բարձունք են պահել, մի ամբողջ հենակետ են պահել, իրանց քաշ գործողությունների արդյունքում այն ովքեր որ ընկճված էին այդ պահը անց են կացրել արագ ուշքի եկել ու մտել են մարտի մեջ, ատեն զինվորներ շատ են ունեցել, ցավոք կան եղել են նաև այնպիսիք, որոնք հիմա մեր հետ չեն, զոհվել են, նույնը մեր հրամանատարությունը, նույնը գենդապետ Շաքարյանը, նույնը փոխգենդապետ Կիրակոսյանը, այն մարդիկ, որ սկզբից մինչև վերջ, որոնց հետ անգամ մինչև այս պաշտոնը զբաղեցնելը ծառայել եմ, օգնդապետ Կիրակոսյանը եղել է իմ գումարտակի հրամանատարը, շատ բան եմ իրանից սովորել, նույնիսկ գնդապետ Շաքարյանը եղել է իմ զորամասի հրամանատարը, ումից էլի շատ բան եմ սովորել, ում ձենը որ կապով լսում էինք, այդ էր հույսներ, ուժներ, մեր հավատներ, ու իրանց կորստից հետո
nu ahagin, am hoche banoren, am mânăță țarțelor, ahagin, tulz la țincnes. Spazim vor, et poh, am a gorțat țunele, lișat care vor de hagață. Որտեղ հրամանատարը եղել է իր տեղում, իր դերում, որտեղ ժամանակին ճիշտ և կազմակերպված հրամանը տվել է, իր վիճակին տիրապետել է, գնահատել է, կատարել է համապատասխան գործողությունները, ըտե զինվորը իրան զգացել է ու իրականացրել է այն ամեն ինչը, ինչ որ հրամանատարը իրանից պահանջել է, ու իշխանով որ հրամանատարը իր կողքն է եղել։ Դրա համար այսօր իրավունք չունենք, էլի մենք որպես հրամանատարներ բողոքենք մեր զինվորներից, մեր զինվորներն է հակառակը։ Եթե կապը եղել է, ուրեմն այդ ամեն ինչը շատ ամուր է եղել ու իրականացվել է, այն բոլոր մարտական խնդիրները ինչը դրվել է։ Եթե չի եղել, հետևաբար ունեցել ենք այդ բացը։ Ես որպես զինվորական ու հա այնքան հիմա հարցը նենցա, որ ասենք ունեցել ենք 92 թիվ, ունեցել ենք ապրիլյան, ունեցանք էս, մի տեսակ ցավոտա, հաղթած ծնողի զավակ կլնելու այսօր այդ պարտվածի վերը կրելը ցավոտա, բայց հիվանդ գլխից առողջ գլխի վրա գցելն է սխալ, էլի պատճառաբանելն էլ է սխալ։ Ես մի քիչ սենց կնայեմ այս հարցին, որ պատրաստ չենք եղել, այնքան ուժեղ չենք եղել, ինչքան որ հակառակորդն է եղել, որովհետև մենք բանակը կրվում էր տարբեր ազգերի, տարբեր խմբավորումների, սևամորդներ տեսել ենք, թուրք հատուկ ջոկատայիններ տեսել ենք, խոսքը հեռադիտակիվ կամ ինչ-որ այլ դիտարկող սարքով նայելու մասին չի, տենալը նրա մասին է, որ այդ ամեն ինչը հարցակվել է մեր վրա, ոչնչացրել ենք, մարտի մեջ ենք մտել, ոչնչացրել, այդ ոչնչացրած անձնակազմից ունենք համապատասխան փաստաթղթեր, զենք, հատուկ անգամ զրահաբաշկոններ, այդ փաստաթղթերը մնացածը հանձնվել է, այսօր առիվը ծառայությունում անում ենք այն ինչ սուտ կլնի, որ ասեմ շարունակում, մենք չենք շարունակում, որովհետև մի տեսակ զրոյացել այն ամեն ինչի, ինչի վրա որ հիմնավորված բարձանում ենք, զրոյից սկսում ենք, թե պարապունքները, թե մնացած հարցերը, թե մարտական հերթապահությունը, թե փաստաթղթային տնտեսությունը ու տենց մի շարք ինչը, որ վերաբերվում է ծառայությանը։ Հիմա դժվար է, շատ դժվար է, բայց դե մեր ծնողներն էլ այն ժամանակ այդ ենց մի հատ կարգավիճակից են սկսել ու չեն նեղվել, վերել են ասցրել նրան, որ մեզ կապուտ երկնքով ապահով երկինք են տվել, երկիր են տվել, ու այդ ամեն ինչը հիմա մենք պետք է անենք, եթե պահը գա հարկ լինի իմ գումարտակն էլ, իմ զինվորներն էլ, ու շուշուտ հարցնում են ինձ, պան մար, կռիվը երբ ա սկսելու, երբ ենք հետ եթալու հադրուտ, երբ, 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 դե պատասխանը իհարկե հստակ չի հնչում, բայց այն որ պետքա պատրաստ լինենք, երբ որ պահը գա, պետք լինի նման օրինակ պատասխանով ու նման օրինակ հույսով այսօր ծառայում ենք, ապրում ենք, շարունակում ենք, որ վաղվա գալիք պային կարանանք պատրաստ լինենք ու երկրորդ անգամ չլինի այն ինչը, որ եղավ։